ազգային ու պետական հայեցակարգի փոխակերպում, մասնակցություն ԱՊՀ նախարարների խորհրդի նիստին, տեղակալի մակարդակով ակադեմիական քաղաք տանող մի խարխուլ գնացք ու ոչ մարտական զոհեր սահմանին։ Ողջույն, ես Դավիթ Գրիգորյանն եմ, սկսում ենք կիրակների ամփոփիչ վերլուծական թողարկումը, ու ցավալիորեն շաբաթը ծանր է, ինչպես բովանդակության ընկալման, այնպես էլ ցավոտ նորություններով։ Սկսենք թողարկումը ցավակցություններով, մենք մեր ստեղծագործական ամբողջ թիմով իրապես ապրումակցում ենք զինված ուժերի մեջ, զինծառայողների ընտանիքներին իրենց խորովշտի մեջ։ Մեր զոհված զինծառայող եղբայրներն են Արեգ Արմենի Քերոբյանը, Սլավիկ Վարդանի Վարդանյանը, Դավիթ Համբարձումի Հակոբյանը, Ժոզեֆ Մելքոնի Ազրյանը։ Մեզ համար յուրաքանչյուր հայ կյանք թանկ է, առավել թանկ է հայ զինվորի կյանք։ Մեզանից շատերն են զգացել հայրենիքի պաշտպանի կորստի խորը ցավը, սակայն ավելի ցավալին է այն է, երբ երիտասարդ առույգ նվիրյալ տղերքը հեռանում են ոչ մարտական պայմաններում, ու այս հարցն այլևս անսահման սուր է դրված։ Թեման եթերի ընթացքում ևս քննարկելու ենք, իսկ մինչև սկսելը լույսի մեջ հանգչեն մեր եղբայրները, հավերժի շատակ նրանց, մեկնարկենք։ Պաշինյանը մի բանում հաստատ անգերազանցելի է, պրոֆեսիոնալ է, ինքը կարող է հակադրել անգամ ամենաանհակադրելի բաները, ասենք Արարատն ու Արագածը, Հայոցն ու Հայաստանը, իսկ հիմա հերթը հասել է իրական ու պատմական Հայաստաններին։ Ինքը ասում է, քանի դեռ մենք ապրում ենք պատմական Հայաստանով, երբեք չենք կարողանա պաշտպանել իրական Հայաստանը։ Ինքը այս շաբաթ ազգային ժողովում կառավարության 2023 թվականի կատարողականը ներկայացնելիս իրականում եկել էր ոչ թե պատմելու, թե ինչ է հասցել անել կառավարությունը նախորդ տարի, ինչ է բաց թողել ու ինչ անելիքներ ունի, որ կիսատ են մնացել նախորդ տարվա ընթացքում, այլ եկել էր հնչեցնելու ամենակարևոր միտքը։ Ինքը եկել էր ասելու, որ Արցախի, Արևմտյան Հայաստանի ու այլ պատմական հայկական հողերի մասին զրույցները վտանգավոր են, մենք պիտի համակերպվենք այն ճշմարտության հետ, որ ունենք այն, ինչ ունենք, իսկ ինչ մեր վերահսկողության տակ չէ, մերը էլ լինել չի կարող երբեք, և դրա մասին անգամ մտածելն է սպառնալիք, ասում են Փաշինյանը, այն էլ բոլորիս համար։ Լսենք այդ դրվագ ու անցնենք առաջ։ Կառավարությունը և անձամբ ես հանգել ենք այն համոզման, որ պատմական Հայաստանը և իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլև հաճախ հակոտնյա են միմյանց և նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Եվ հիմա կբորձեմ բացատրել, թե ինչու։ Ես և կառավարությունը երկար ժամանակ լինելով պատմական Հայաստանի հոգեբանության և ավանդույթի կրող, միայն 2022 թվականին արձանագրեցինք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման առանցքային գործոնը արհամարված է և մեր պետականության հիմնադրման առաջին տարիներից է դա տեղի ունեցել, և այդ գործոնը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններն են, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Եվ վերջ, կարելի է այլևս առանձնակի որևէ բանի չանդրադառնալ այս ելույթից, քանի որ Փաշինյանը եկել էր ազգային ժողով իրականում հենց այս թեզը շարժանարելու և շարժանառության մեջ դնելու համար։ Այո, կատարողականի զեկույցի ժամանակ ինքը խոսեց սահմանազատման ու սահմանագծման, խաղաղության գործընթացի, Հայաստան-Եվրամիություն-Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների խորացման, ապրիլի 5-ի ընկայացած ու ըստ Փաշինյանի շատ հաջող եռակողմ հանդիպման մասին, ինքը խոսեց այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին քաղաքականության ձևավորման հարցում այլևս չի առաջնորդվում այլոց վնասելու կամ վտանգելու սկզբունքով, որ Հայաստանը պատրաստ է նորմալացնել հարաբերությունները Թուրքիայի հետ, և որ Ռուսաստանի Դաշնության հետ որքան էլ բարդ են հարաբերությունները, բայց ըստ Փաշինյանի մեզ կապում է հարուստ պատմական անցյալն ու հարաբերությունները։ Թեպետ Ռուսաստանի Դաշնության հարցում Փաշինյանը ահագին հակասական էր, խփում էր և նալին, և մեխին, խոսելով դաշնակիցների մասին, ինքը կրկին ակնարկեց, որ մեզ միայնակ են թողել, և որ 2022 թվականի ագրեսիայից հետո մենք իբրև ուշքի ենք եկել ու հասկացել, որ մեզ օգնող չկա։ Այսպես ամբողջ ելույթի ընթացքում Փաշինյանը հյուսում էր իրական ու պատմական Հայաստանի թելը, որին հասցրեց նաև նույն Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների շղթան, ասելով, որ հիմա էլ մենք մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ կառուցում ենք իբրև իրական Հայաստան դրամաբանության մեջ, իրական Հայաստան Ռուսաստան հարաբերությունները, ոչ թե պատմականի կոնտեքստում։ Առանձին անդրադառնալ այն թեզերին,
որոնք դարձան ադրբեջանական ռոպագանդիստական ալիքների երկի ու բարի թեմա, չեմ ցանկանա միայն այն, որ Փաշինյանը ասաց, որ միջնադարից այս կողմ Հայաստանի իր պատմությունը չի գրել, որ Հայաստանի փոխարեն այդ պատմությունը գրել են օտարները, արդեն բավարար է։ Ադրբեջանցիները այս թեզն առան ու սազը նվագելով սկսեցին շրջանառել իրենց ռոպագանդիստական ալիքներում, թե տեսեք, Փաշինյանն ինքն է խոստովանում, որ Հայաստանի պատմությունը հորինված է, չէ՞ որ ինքը Հայաստանի վարչապետն է դրա մասին պարզ և ուղիղ ասում։ Հիմա ամփոփելով թեմա, կանք հիմնական եզրահանգմանը, կարելի է երկար քննարկել, թե ինչի ասել կամ ինչի ասում Փաշինյանը, կարելի է երկար մտորել, թե ինչպես է ինքը բախվում եկեղեցու Արցախի վերջին իշխանությունների Վլադիմիր Պուտինի հետ, կարելի է նաև երկար խոսել այն մասին, որ Փաշինյանը բառ անգամ չասաց Ալիևի հասցեին կամ Ադրբեջանի հասցեին առանձին վերցրած, ուղիղ մեղադրելով իրականում մեղադրելի առարկների մեջ, մինչդեռ ահագին ասելիք ունեցավ անդիմության հասցեին, կարծես առաջին թշնամին նստած էր այդ դահլիճում, ոչ թե Բաքվում, սակայն ամենակարևորն այս ամենի մեջ Փաշինյանի տրանսֆորմացիան է, որը տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ և որի մասին ինքը խոստովանում է բացահայտ։ Ինքը ասում է, հրաժարվել է պետք պատմական Հայաստանի բեռից ու հիմա ապրել իրական Հայաստան, նույնը խորհուրդ է տալիս Հայաստանի բոլոր քաղաքացիներին, ինքը ասում է, վախեցեք պատմական Հայաստանից, քանի որ այն սպառնալիք է բոլորիս համար, պատմական Հայաստան նշանակում է հավակնություններ ավելի ուժեղ Թուրքիայի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ, քանի որ, ինչպես ինքն է պնդում, խոր վիրապից մի քանի մետրային կողմ Թուրքիան է, մենք կամ գիտակցելու ենք դա, կամ ոչ, եթե ոչ, պատերազմը ու ցեղասպանությունը անխուսափելի են, ինքն էլ պնդում է, որ արցախցիները Արցախ վերադառնալ չեն կարող ու չեն ուզում, և ուրեմն մենք ունենք մի հայրենիք, 29743, թե 29800, թե 29000 ու մի քանի 100 քառակուսի կիլոմետր տարածքով, որի սահմանազատումը տեղի է ունենալու նույնքան դժվար, որքան իրական ու պատմական հայրենիքների սահմանազատումը մեր ներսում։ Փաշինյանը պայքարի մասին չի խոսում, Փաշինյանը խոսում է զիջելու միջոցով եղածը պահելու դրամաբանության մասին, ու դուք մեզանից յուրաքանչյուրը պիտի ընտրություն կատարի, թե որն է իր ճշգրիտ հայրենիքը, իրական կոչվածը, թե պատմական հարչակվածը։ Թեման շատ խորն է ու փորձելու եմ քննարկել այդ թվում նաև հյուրի հետ։ Այսպես մենք կապ ենք Ազատում Չեխիայի մայրաքաղաք Պրագայ, ես զրուցելու եմ Ազատություն ռադիոկայանի քաղաքական մեկնաբան Վադիմ Դուբնովի հետ, քննարկելու ենք ինչ է տեղի ունենում տարածաշրջանում և ինչ զարգացումներ կարող են լինել այդ թվում նաև Մերձավոր Արավելյան ուղությամբ զարգացումներով։ Господин Դուբնով, огромное вам спасибо за уделённое время. Ситуация и на Южном Кавказе, и на Ближнем Востоке усугубляется день за днём. Очень усугубилась ситуация между Ираном и Израилем. Сейчас Соединенные Штаты Америки объявляют, что они будут рядом с Израилем, если Иран попробует нанести некоторые удары. Говорится, что эти удары будут нанесены беспилотниками. И пользуясь этой ситуацией, такое ощущение в любом случае, что Азербайджан тоже готовится к какой-то агрессии, потому что за последние 3 недели уже было порядка 20 дезинформаций от азербайджанской стороны, якобы армянские солдаты стреляют по позициям азербайджанских вооруженных сил на границе. И, как мы все понимаем, это очень похоже на информационную подготовку перед агрессией. Что, по-вашему, сейчас происходит на Южном Кавказе? Как может развиваться ситуация и в каком направлении? Ссылаясь и на тот факт, что ситуация на Ближнем Востоке само по себе уже усугубилась. Ну, честно говоря, я не очень верю в какую-то серьезность или фатальность этих перестрелок. Я думаю, что мне кажется, что на линии соприкосновения происходит примерно то же самое, что происходит или происходило всегда. Вот. Ну, может быть, какая-то ситуативная интенсивность может повыситься, но не принципиально. Мне кажется, изменилась какая-то информационная среда вокруг этих событий. Они стали, то есть если раньше к этому относились как к некой обыденности, и не обращали внимания, то сейчас из этого делается информационный повод, который можно трактовать как угодно, и свобода трактовок, она как раз и превращается в некое информационное оружие.
а вот и некий сам по себе информационно-политический фактор. А вот мне кажется, что именно эта нервозность пытается использовать обе стороны, кстати говоря, потому что, в общем, есть, я думаю, некая заинтересованность у некоторых акторов и в самой Армении, безусловно, есть своя такая заинтересованность и в Баку, и такая заинтересованность у Москвы. Вот, и поэтому, в общем, как бы вот готовность, степень того, что это становится, возможно, развитие событий становится возможным, да, как бы реальным, вот это, мне кажется, достаточно само по себе и опасно и рискованно. Но каких-то объективных признаков для того, чтобы Азербайджан сейчас начал какую-то серьезную широкомасштабную агрессию, я не вижу. Я допускаю, что какая-то локальная эскалация, локальное обострение. Причем не думаю, что в Тавуше. Думаю, что это может случиться где-то в другом месте. Тавуш – место довольно сложное для подобных, по крайней мере, управляемых процессов. Вот. Поэтому может случиться какая-то эскалация в другом месте, но я не думаю, что она может перерасти в какую-то широкомасштабную войну, вторжение, агрессию и так далее. И я, честно говоря, не совсем уверен, что это как-то связано с событиями на Ближнем Востоке. Но более того, я пока вижу, что при всей резкости движений, при всей размашности, все-таки Иран не очень хочет начинать войну с Израилем. Вот. Я думаю, я не говорю, что он ее не начнет, да? Но он ее не очень хочет. Он тоже как бы пытается найти какие-то возможности сделать этот удар или ограниченным, или не столь прямым. Ну, могут ударить прокси, да, там, из Ливана. И что и происходит, собственно говоря. Можно ударить по каким-то израильским прокси, еще что-то. Но мне кажется, что Иран все-таки пытается избежать вот реального фронтального столкновения. Господин Дунов, кому вообще нужна война, в том числе и на Южном Кавказе, потому что если что-то будет развиваться, в той или иной степени Армения и Азербайджан будут частью этого конфликта, потому что мы имеем общую границу с Ираном, и многое в Армении обсуждается тема, что в случае вовлечения Ирана в войну, в эту войну будут вовлекаться в том числе и Азербайджан, который в какой-то степени позиционирует себя как прозападная и антииранская страна, хотя на земле совсем другое ощущение, если честно. И как всему этому будет реагировать Российская Федерация? Вот России сейчас эскалация на Южном Кавказе вообще нужна или нет? Простите, вы имеете в виду эскалацию на Южном Кавказе или на Ближнем Востоке? На Южном Кавказе. Мне кажется, что эскалация на Южном Кавказе, серьезная эскалация, не нужна никому. Она не нужна ни Баку, ни Еревану, ни Западу. Ну, в общем, Москва как бы всегда рада какой-нибудь эскалации, но я сейчас не вижу никаких серьезных каких-то признаков того, что Москва может извлечь из этого какие-то бонусы. Потому что, ну, в общем, может быть, это скорее наоборот, потому что в отличие от 2020 года, от 44-дневной войны, Москва сейчас не сможет сыграть ни роль посредника серьезного, ни роль там, миротворца или еще кого-то ни брана. В общем, да, в гораздо большей степени сейчас отстранена от событий. То есть может, конечно, она каким-то образом использовать конфликт, но ничуть не меньше для нее риск того, что регулирование конфликта будет проходить при, ну, мягко говоря, значительно уменьшенной ее роли, что мне планируется, что не ходит. Поэтому я думаю, что я не очень верю, что это будет что-то как-то сильно так связано, еще раз говорю, с ближневосточным конфликтом, потому что, ну, цинично говоря, может быть, даже реально разгоревшийся конфликт, я вполне допускаю такой, конфликт на Ближнем Востоке серьезный, может даже как-то сыграть на пользу армяно-азербайджанского конфликта, потому что, ну, Азербайджану будет совсем уж не до Армении в этот момент. Ему нужно. Я думаю, что Азербайджан в этой ситуации будет держать очень четкий, строгий нейтралитет, который потребует от него достаточно серьезных ресурсов. И в этом смысле, как один из сценариев, да, я не говорю, что будет именно так, но это один из сценариев. Мне кажется, что если действительно что-то начнется, то Азербайджану логично в этой ситуации было быть нейтральным. Так что я думаю, что как-то так, что, во-первых, они не очень связаны, а во-вторых, ну, агрессия сейчас, эскалация на Южном Кавказе, думаю, не очень кем-то запланирована. Господин Дунов,
Какова... Серьезная эскалация. Локальная вполне может быть, да. Господин Дунов, как, какова роль на Южном Кавказе сейчас, в этот период времени, какова роль Запада, Евросоюза и США? Вы же знаете, что 5 апреля Никол Пашинян встретился в Брюсселе с Урсулой фон дер Ляйен и с Энтони Блинкеном. Там был и Жозеп Боррель, конечно. И после этого, ну, вроде бы как договорились продолжать сотрудничать в разных областях, в том числе и в технологиях, в инфраструктурах, энергетике и так далее и тому подобное. И есть такое ощущение, что Армения все же пытается реально диверсифицировать свои внешние дипломатические отношения, в том числе и с Россией. Как это может повлиять на Южный Кавказ? Вот 15 числа в Армению приезжает президент Казахстана Касым Жомарт Токаев. Он очень интересуется регионом Армении, который граничит с Турцией. Арагацотни и Аратская область, которая граничит с Турцией. С турецкой стороны говорят, что они разминируют пограничные области с Арменией, которые могут в дальнейшем стать воротами между двумя странами. Как вообще Запад влияет на все эти процессы? И насколько Запад влияет? Ну, здесь, мне кажется, есть несколько плоскостей. С одной стороны, мир несправедлив, и его интересует несправедливость, не там гуманитарный вопрос, на самом деле. Его интересует минимизация риска. А это я к тому, о чем могли разговаривать Блинкен, фон дер Ляйен и Пашинян в Брюсселе. А я думаю, что ну, 30 лет, то есть когда мир интересует минимизация рисков, то, в общем, как бы давление осуществляется на того, на кого можно давить, имеет смысл давить, то есть на уязвимую сторону. 30 лет объектом давления в большей степени был Азербайджан. Сейчас более уязвимые позиции у Армении, поэтому мне кажется, что в Брюсселе Пашиняну пришлось услышать ну, не только обнадеживающие слова по поводу движения на Запад, но и какие-то увещевания насчет того, что нужно быть более, как бы сказать, поделегать, условно говоря, в разговоре об условно Атауше, да, о делимитации и демаркации границ. Ну, вот, я вполне допускаю, что это было, и что и это, мне кажется, продолжается уже давно, и я думаю, что в определенной степени этим определяется готовность и, ну, условно, опять же, готовность, но настойчивость, с которой ереванская власть, почему как бы проводит мысль о том, что или точная война или война, но которую, по крайней мере, можно отложить или избежать по поводу 4-7. Вот эта позиция, она достаточно отчаянная, она очень непопулярная, но, возможно, как бы Пашинян идет на нее и по объективным причинам, и по причинам, в общем, как бы каких-то договоренностей или контактов с западными партнерами, которые этого, в общем, этого хотят. Вполне это допускаю. Тем более, что как бы меняется немножечко вектор отношения Запада с Баку. Выборы прошли, я думаю, что как сейчас начнется некое выправление отношений. Медленное, как бы с конвульсиями, да, с резкими движениями, опять же, но постепенно начнет выправляться. И я думаю, что в связи с этим у Запада достаточно двойственная позиция. Я думаю, что очень хорошее в этом плане было интервью Кристины Квир, мои коллеги с Радио Свободы, с армянской редакции, где, в общем, достаточно четко была проговорена позиция Соединенных Штатов, по крайней мере, я думаю, что не только, в определенной степени всего Запада, что как бы не надо делать резких, опять же, таких поворотов, что вот даже с Москвой, давайте делать, исходить из некой постепенности. Значит, диверсификация и все остальное, вот эти серьезные слова, все серьезные вещи, это не вопрос разговора Пашиняна с Блинкеном или с фон дер Ляйен. Это вопрос армянский, это вопрос от того, что будет делать армянская власть внутри страны, с этого, собственно говоря, начинается. А если мы будем говорить каких-то, из каких-то сравнений, то Грузия, грубо говоря, реформы начинала на свои, а уже потом пошли какие-то деньги. А вот, деньги с... Реформа денег начинается, на самом деле деньги гробят реформы, те 270 миллионов, которые сказаны, указаны в брюссельском разговоре, это, ну, не знаю, похоже на что-нибудь другое. Может быть, похоже на инфраструктуры, которые надо будет построить, если Армения что-то значит, будет уступать в вопросе анклавов, может быть, еще что-то. Но это не реформаторские деньги, это не какое-то помощное замещение Москвы ни в коем случае, к которой никто не готов и никто
никто на это не может ответить. Прежде всего, к этому не готова сама Армения, и поэтому мне кажется, что Пашинян сейчас занят немножко другим, он как бы зондирует мысль о диверсификации, он проверяет ее, он как бы готовит Армению к тому, что это необходимо, и это уже, в принципе, очень хорошо, это, в принципе, уже как бы то, может быть, это некий максимум того, что сейчас возможно сделать в этом направлении. Но и как бы понимая это, я думаю, что не стоит и драматизировать, и ждать от этого процесса чего-то больше. И в самом-самом конце, господин Дубнов, чтобы не задерживать вас в любом случае, какова политика в этом случае Запада по отношению к Азербайджану? Может ли быть, что Запад попытается не запугивать Баку, тем самым позволяя Российской Федерации стать более надежным союзником для Азербайджана? Есть ли такая проблема в отношении Азербайджана с Западом? Да, такая проблема, конечно, есть, но в решении этой проблемы, мне кажется, Западу помогает сам Азербайджан, потому что его модель равноудаленности, в общем, это есть не гарантия, но, в общем, некое подспорье в том и некий сигнал и надежда на то, что все-таки совсем уж с Москвой Азербайджан сближаться не станет. А для того, чтобы пугать Азербайджан, у Запада всегда есть Европарламент. Это как бы такой клапан, через который можно всегда высказать свое недовольство, как бы ценностное неприятие, скажем так. Но это как бы вопросы гуманитарного свойства, которые очень интересуют депутатов, и все это понимают. Это понимают и в Баку, это понимают и на Западе. А при этом Баку это, правила этой игры тоже принимает. Он как бы делает вид, что он всерьез воспринимает вот этого злого следователя. И тоже открывает свои клапаны антизападные. Но все серьезные вопросы, конечно, решаются не на уровне контактов с европарламентариев или с послами, а на уровне непосредственных разговоров с заинтересованными людьми в Вашингтоне и Брюсселе. Господин Дубнов, огромное вам спасибо еще раз, что нашли время для нас, для этого интервью. Мы для русских парзапес хищецнем, что в их КПНК статтел Чехия, Прага, Язерусум и Язатусум Разюкаяни, Хаакан, Мекнабан, Вадим Дубнови, Хетнерет, Кеннар, Кумейн, Кавана, Калевур, Харцеле, Талаца, Шорджани, Мерзавош, Алавель, Кет. Пацмена, Секмери, Этерум, Шауна, Кумейн. Азат Гюрум, Терриум, Нецац, Вохберг, Гуцуни, Цансиле, Кич, Авель, Кан, Мектари. Агете, Верчина, Канапес, Чем, Марсац, Менг, Аканатес, Тенкнину, Мекайл, Агете. Շաբաթ երեկոյան պաշտպանության նախարարությունը մի հերթական հաղորդագրություն է տարածեց առաջին պահին, թվաց, թե կրկին ադրբեջանական ապատեղեկատվության հերքում են տալիս, բայց արի ուտես, որ հերքումը այս դեպքում երանելի կթվար։ Եկած հաղորդագրության մեջ ասվում է, որ ապրիլի 12-ին ժամը 15:25-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասի զինծառայողներին տեղափոխող Ural Makinshi ավտոմեքենան դրվեց չպարզված հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և հայտնվել հարակից զորակի տարածքում վթարի հետևանքով, ինչպես հայտնում էին պաշտպանության նախարարությունից, նախնական տվյալների համաձայն կա 4 զո և վիրավորներ։ Րոպեներ անց եկավ երկրորդ հաղորդագրությունը։ Վթարի հետևանքով ասվում էր, վիրավորում է ստացել 20 զինծառայող, որոնցից մեկի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, մյուսներն ունեն ծանր, միջին ու թեթև աստիճանի վնասվածքներ։ Զինվորները զոհվում են առանց թշնամուն տեսնելու, ու սա առավել ցավոտ է դարձնում նրանց կորուստը։ Առհասարակ, անհասկանալի է, թե ինչ է կատարվում բանակում, ինչպես կարող է ոչ մարտական պայմանում այսքան զոհ լինել։ Չէ՞ որ նրանք ուղղակի չեն զոհվում, ամբողջ ընտանիքներն ու շրջապատն են զրկվում սիրելիից, հետևապես ենթարկվում խորը հոգեբանական տրավմայի, որոշ դեպքերում ցմա։ Սա ուղղակի զոհ չէ, կորուստ չէ, այլ նրանց ամբողջ շրջապատի, ամբողջ հասարակության ստրես։ Միայն նախորդ տարվա ընթացքում բանակում ոչ մարտական պայմաններում զոհված զինծառայողների թիվը արդեն սահմռկեցուցիչ էր։ 2023 թվականի ընթացքում զինծառայողների ծառայության հետ կապված 54 մահվան դեպք է արձանագրվել։ 22 թվականի համեմատ 23-ին դեպքերն ավելացել են 22-ով կամ 69%-ով։ Նախորդ տարի արձանագրված 54 դեպքերի մեծ մասը 19-ը եղել են հակառակորդի կողմից սպանություն։ Ի դեպ 2022 թվականին դրանց թիվը կազմել է 14, իհարկե չհաշված սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ ունեցած մեր 200-ից ավել զոհերը։ 17-ի դեպքում նախորդ տարվա մահվան պատճառ է դարձել վտանգ ներկայացնող ռազմամթերքի և այլ նյութերի հետ վարվելու կանոնների խախտումը։ 7 դեպքը վերաբերվում է ինքնասպանությանը, ընդ որում 5-ի պարագայում անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը, 2-ի դեպքում ինքնասպանության հասցնելը,
Երեք զինծառայող նախորդ տարի սպանության զոհ են դարձել, երկուսը ավտովթարի, մեկական զինծառայող մահացել են կայծակահարությունից և հոսանքահարման հետևանքով, չորս զինծառայողի մահվան պատճառ է դարձել հիվանդությունը ծառայության ժամանակ։ Նախորդ տարի մահվան դեպքերի ցուցիչի աճի համար էական գործոն է դարձել, ինչպես փոխանցել էին դատախազությունից, Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում տեղի ունեցած հրդեհը, որի հետևանքով ցավալիորեն ունեցանք 15 զինծառայող հիմա, ու համի ազատի պես դեպքել հիմա։ Ու ցավալին այն է, որ այս անգամ ևս մենք կարծես չենք տեսնելու պաշտոնակություններ, չենք տեսնելու քաղաքական պատասխանատուններ, չենք տեսնելու ներողություններ ու մեղայականներ։ Հիմա ևս պաշտպանության նախարար Պապիկյանը կապ չի ունենա այս ամենի հետ, գլխավոր շտաբի պետ Ասելյանը ևս, չէ՞ որ շատերը կասեն, ինչ մեղավոր են, որ իրենք չեն վարել այդ ավտոմեքենան։ Իսկ ով է վարել այդ Ուրալը, ով է այդ Ուրալի վարորդին նշանակել վարորդի տեղին, իսկ նշանակողին ով է նշանակել իր տեղում, իսկ այդ նշանակողի նշանակողին ինչ է անանուն մեկն է նշանակել, թե գումարտակի կամ զորամասի կորպուսի հրամանատարը, վերջապես այդ կորպուսի հրամանատարին ով է նշանակել, լավ հեռուն չգնալով այդ ճանապարհը, որով ընթացել է զինծառայողների մեքենան, ով է սպասարկել, կամ ով է սպասարկել այն մեքենան, որով ընթացել են առնվազն 24 զինծառայողներ։ Բազմաթիվ հարցեր կան, բայց Փաշինյանը խոսում է բանակի բարեփոխումների մասին, կարծես ամեն բան նորմալ է, ասում է ատեստավորում ենք անցկացրել, մարդկանց աշխատավարձն ենք բարձրացրել, պրոֆեսիոնալ բանակի համար ծրագրեր ենք մշակել։ Մենք չմոռանանք, որ միայն այս տարի արդեն իսկ մարտական պայմաններում ներքին հանդի հատվածում զոհ է գնացել 4 սահմանապահ զինվոր, հիմա գումարած ևս 4-ը, 2024-ին կարծես 4 ինչ-որ հատուկ թիվ է, 2024-ին։ Ինչևէ, վերհիշենք մեր զոհված եղբայրների անունները. Արեք Արմենի Քերոփյան, Սլավիկ Վարդանի Վարդանյան, Դավիթ Համբարձումի Հակոբյան, Ժոզեֆ Մելքոնի Ազոլյան։ Այս դեպքերի պատասխանատուների անունները դեռ չենք լսել, բայց զոհերի անունները գիտենք, ինչը սա եթե ոչ նախկին բարքերի շարունակություն։ Իսկ կարգ ու կանոնը արդեն դատեք ինքներդ հետևելով բաց տեղեկատվության, թե այդ թվում այս թեման քննարկելու ենք նաև յուրի հետ։ Այսպես աղավարում հյուրընկալել եմ ողջ մնալու Արվեստը ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության ղեկավար Վովա Վարդանովին, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Ես եմ շնորհակալ։ Եկաք, պան Վարդանով, մի շարք ուղություններ կա, որոնց յուրաքանչյուրին կցանկանայի անդրադառնալ, բայց նախ եւ առաջ խոսենք բանակի մասին եւ վերջին իրադարձությունների մասին։ Իդեպ նախորդային շաբաթը եւս տեղեկատվություն եղավ, որ վթարի է ենթարկվել մեկ այլ ռազմական Ուրալ, բայց Գեղարքունիքի մարզում, բայց ամենացավալի դեպքը ուրբաթորը Սյունիքում տեղի ունեցած միջադեպներ, որի հետևանքով 4 զոհ ունեցանք, 4 զինծառայող մահացավ, եւս 20-ը վիրավորվել են, նրանցից ոմանք շատ ծանր վիճակում են գտնվում։ Ինչպես է մեր բանակը հասել նրան, որ ոչ մարտական պայմաններում զոհերի թիվը այսպես արագաճում է։ Նախորդ տարի իդեպ ռեկորդային էր, պլյուս ազատ գյուղում տեղի ունեցած աղետալի դեպքը, ինչի հետ է սա փող կապակցված, նշանակողներն են վատ, նշանակվողներն են վատ, չկա կարգ ու կանոն, մի ինչ-որ պատճառ պիտի լինի այս թվով զոհը, որովհետև նախորդ տարի 54, եթե չեմ սխալվում, զոհի մասին է խոսք լինում, որը կես վաշտ զինծառայող է համար։ Հայաստանի պայմաններում կարելի ասել մի վաշտ։ Մի վաշտ կորցրել ենք անցած տարի, իմ տվյալներով 54-ից մի քիչ ավել, հա։ Գիտեք ինչ կա, ընդհանրապես ամենադժվար բանը բանակ կառուցելու մեջ, դա կազմակերպչական հատվածն է։ Կազմակերպչականը ամենադժվարին է։ Եթե վերցնենք տակտիկական սխալ որոշումները, ասենք, չփոխելը մարդկանց տեղափոխել բեռնատարներով, այդ հին դեռևս առաջի համաշխարհայինից հետո, ասենք, ձևավորված այդ այսօրվա համար վայրենի պրակտիկան, ճիշտ է, ասենք, նույնիսկ առաջատար բանակները, բանա, էկոնոմիայից դրդված դեռ դա անում են, բայց հաշվի առնելով մեր պատերազմական իրավիճակի մեջ գտնվելը, մշտապես 89-ի օգոստոսից սկսած, վիդեո, ասենք, այդ YouTube-ային ալիքներով ու նմանատիպ ուրիշ ալիքներով բազմաթիվ, ասենք, մեր վրա ճնշումները, որոնց մենք ենթարկվանք եւ դառնանք զոհը թուրքական պրոպագանդայի, որքան, ասենք, բեռնատար մեքենայով
марта анцен ходцев, мы парза уж транспортел, автобус, танкер, и валим, бать, бернатари ходцума, а мена сарсапели те саранали, ну, уровете вандех, мечит, асенк, патюни артюнком, вандех, марминерен, сарсапели сарана, а мена сарсапели, хенц, бернатара, тен, лов, цацкац, и там мы порцуны на лов, мы ничего не машар на кумень, бабаканин, тумматежан, пять авили танк, транспортаем ничего цицоктовел, кан, пикап джипернен, русакан артадрюцан каралини, парска кан артадрюцан каралини, если кан гиден парска стана нисан пикап нере артадрюм арресор, Франция кан ТТФ джипере на артадервом или Ираном, то есть мотик, хин, асенк технология йов, хин запчастный йов, то мег хосуменг, уральный реверсуменг, воровете, иренк авели хешт. Матчели спасаркман. А, спасаркман меч хешт, а спасаркеле матчели агумара инхантрем, иранакан, асенк мекенане рицоктовек. Идеп вонсворте Ирани нарев мутка инкамел дем чи вор мер хет хамагордзакци вор ветев овасет саатсенк хачац мер барцер паштонянери хандипмана Европаи ев Америкаи бюрократнери ет ев бана болора хачацин сах бацасакан верабермук баци Иранец менак Ираннер вор асенк бацасакан верабермук чи цуцаберец. Это амси хинги хандипмана. Амен депкум МПС цайрэхэр, инчпэс Анкаран, Москван ев Бакун цуцаберэц. Энцэта, чахачац, инка гэна атэц рискэрэ, ну, хайтарарутюнэ ир шат адекват, айт хандипман бовандакутюан адекват хайтарарутюн арэц. Вош тэ хачоц капэц, энкан вор асэнк ватабани цанкацац инкнурын кайлэрэ, суверэн кайлэрэ хайкакан петутюан. Менак бернатари харцачи, казма кирчакан менак харцачи, наев техника и машва цуцун каралин. Шат хача хасенк мекинан шалгорзбума анхана. Цанкацац мек хокун дирки цичаснелу амар бернатар агнум. Да, наев казма кирчакан харц насенк. Варцунавет караварум казма караварум техичи уненум. Байц, это анхена октагорцума, берума мотор ресурсы, асенк хист, асенк сахмана пакмана, покраналу, машмумен, асенк мекинанере. Ев, чем карцун, вош, каругана, ворошаки, асенк бекум мецни, айт чанапара транспортаин, патахарнери меч, чанапарнери каруцума диркерин мот. Шат лавен аномасен. Каруцума наемес. Ев мекинанери ед патарнера ан миджапез диркери кохкирек бацарвума. Хима вонсворте тегиуне. А воровете чанапарнерен каруцел ерку шарков каруанумес тега похвел туркери цоворецине. Диркере дарвас ксанерку тваканин туркере джермукица. Ан миджапез ето джермуки гапани дебкери цетуарецин. Мерон киереви мианкамит цоворецине. Ничего ведь чеги день ворка лер лайн грунтовка она. То есть если хам говумем иранс хам реал гнатумем иранса ушанала евале. Эстах мия из казмукаин харцелка масна гитакан уна кусумнера. Арчок бавар галле хамарел утеф варотнера банакум патасканату энет пахингонете арнвазан ксанчор зинцарори кянки хамар. Ничего себе, Мартик, вера патраствуем, патраствуем, ничего себе, кеннисун не растуем. Арцок жамана кар, жамана коке банакан, евайл тестер не растуем, воровете дугаки урен, патасханату из ксанчорс анзи хамар, воронс терапохуме стеритстер. Ничего себе, миджазгайн практика им да казма кирпас. Миджазгайн практика им найлов, санит мод ксантари арач, ворошум антунвец, это автобатальонери усумнаган. Автогандери, автобатальонери, усумнакан сторабажанумнере, похансен, асаракакан казмакерпуцуннерин, бнакана асаракакан казмакерпуцуннерин, джаманак миятер, воробуш, киштешат, карар, кочвер, разма марзакан, разма айрнасиракан, да досафнер. Похансвес досафин, досаф, ашхатумайн марткансов, умвош,
бана, зинкомиссариату уаркума. Инкнуруин, хавак чианом, пасторен, териауне, ну, максимал, чевестайле, хасаракакан, казмаке, пуцуннерин, но и ниск, эт карки, воревор, асенк, уни хауртарва, асенк, патмуцун. Теку советакан, хаястани пайманнерум, бац, ксанакан, таваканнериц, досафи, осавиахим, ира, наха папа. Стерцвеллер, ев арресор, мисс Царрелла, Ишханутсуннерин, ев Эдпахин, Хайстану, Мишхох, Зинвац, Ужерин, Сенцаса, ев Советакан, Банакан, Нормал Кадри, Расцвелл, ев Хайстану, Зинвац, Ужерин, ев Хамапатасхан, Зинвац, Ужера, Арелин, Анражешт Кайлера. Анражешт Кайлера, да, Марканс, Апаувельна, да, контракт Неру, Апаувельна, Оркан Хишмам, есть Досафи. Երկու курс եմ անցել, 82-3 թվերին, թվականներին, ուրեմն, հիմա, ինչքան գիտեմ, այդ 36 курсից, որ ԴՕՍԱՖ-ը մատակարարում էր բանակին, զինված ուժերին, Սովետ Միության 36 մասնագետների, ոնց որ թե մեկ թե երկուսն ա մնացել, որից մեկը վարորդն ա, կարող ա փող են տնտեսում, կարող ա ավելի արդյունավետ ա իրանց կարծիքով, որ պատրաստվի բանակում, բայց բանակը առանց դրան մեր ուրցերածա ոչ ռազմական ստորաբաժանումներում, ոչ ռազմական ստորաբաժանումներով և անձնակազմով, կարծում եմ հնարավորին չափ շատ նման նոուտսորսներ պետի լինեն, բայց հետներ կոմիսարիատները պիտի ավելի խելամիտ ադբորանեն էլ են անձնակազմին, որ ուղարկում են ԴՕՍԱՖ սովորելու. Որովհետև ԴՕՍԱՖ-ը ոչ ունի դրա համար անհրաժեշտ ռեսուրսներ, հետո համոզված են, որ նման կոնտրակտի մեջ կետեր չկա, որ հոգեբան վարձի և հոգեբանով նա ես մարդը ադեկվատա թե չէ։ Ու իդե պարբերաբար էլի ամեն դեպքում, որովհետև նախորդ շաբաթ առած այդ ստուգումը կարող է շաբաթ ինչ-ինչ բաներից դրդված այդ մարդու վրա լրիվ այլ ազդեցություն թողնել։ Ի վերջո հիմա պատասխանատվությունը զինծառայողների վրա ավելի ծանր է, տավուշում տեղի ունեցած դեպքից հետո, երբ մեր ազգային ավտանգության ծառայությունը խոշոր հաշվով մեղադրեց այս զինծառայողներին, որ փորձել էին գնալ հոտը հետ վերադարձնել, հիմա զինծառայողները գտնում են ավելի շատ ճնշման տակ և պատասխանատվությունն էլ է ավելի բարձրացել, ինչը ինքնըստինքյան բերում է հոգեբանական լարվածության ևս, չէ՞։ Այդ զինծառայողները, որ հոտը վերադարձնելու էին գնացել, դրանք ազգային անվտանգության զինծառայողներ էին, բանակի զինծառայողներ չեն, և անվտանգության զինծառայողները ունեն համապատասխան հրամաններ, որ իրանք պահպանության մեջ են, և սահմանահատել, որքան ես հասկանում եմ, խստորեն պատժելի արարքա, այդ սահմանը հատել ազգային անվտանգությունում թույլատրվում է մի հատ ագենտուրների հետախուզությանը, մեկ էլ սպեսնազներին, ուրիշ ոչ մեկին, սահմանապահին սահման հատելը նույնիսկ հակագրոհի մարտերի ժամանակ, ես որքանով գիտեմ, ասենք արգելում է։ Միջայլոց ես գիտենալով, որ հարցը լինելու է մեր հանդիպման գլխավոր թեման լինելու է այս ճանապարհ տրանսպորտային պատարը, այս դժբախտությունը, չէի ուզում ենք համել գա այս հանդիպմանը, բայց կարևոր բան կա ասելու, նաև այդ թեմայի հետ այդ առնչվող էլի։ Ցանկացած այսօր քիչ թե շատ հարցեր ունեցող երկիր կամ հավակնություններ ունեցող երկիր, ինքնապաշտպանության, թե էքսպանսիայի, բոլորը բանակները խոշորացնում են։ Դա մեզ էլ ա սպասում, այն հիմար հայտարարությունները, որ ասենք համացանցում հանդիպում եմ այդ անգրագետ դիվանագետների և ասենք դիվանավարների ասենք կողմից, որ մեզ կոմպակտ պրոֆեսիոնալ բանակ ա պետք, սաղաշխարը չգիտեսխի է թումա մեծ բանակներին, Իսրայելը, որ մեկ օրում, չէ, երկու օրում 350,000 ռեզերվիստ հավաքեց, որից 100,000 արտասահմանից կամավոր եկան, որովհետև արտասահմանից բերել է ենքամ էլ, էլի զորով բերել է Իսրայելի հակով չի, մեկը իրենց շտաբի պետներ կարծեմ էդ հերցոգ ազգանով մի հատ բարձրաստիճան գեներալ հայտարարեց, որ մեր բանակը խոշորացնել ա պետք, գործող բանակը, Անգլիան իր բանակը պատրաստում խոշորացնի, իր ծիծաղալու թիվը բնականա ասենք ինքը ավելի շատ ծովային ուժերի վրա է բանանում, նույնը Ֆրանսիան իր 250,000-ը պատրաստում աճացնի իր զրո մոբիլիզացիան ժամկետային զինծառայության, ոնց որ թե ուզում ա բացի ասենք և սկսի, օրենքները համված չեն ժամկետային զինծառայության մասին, ուղղակի զրո մարդ են կանչում բանակ, նույնը Գերմանիան,
Եվ եթե մենք խոշորացնենք մեր զինված ուժերը, մենք նման տեխնիկական հարցեր եթե չլուծենք, մենք ունենալու ենք սարսափելի անվստահություն զինված ուժերին պայմանական խաղաղ պայմաններում զոհերի վերաբերյալ. Նայեք, զինվորը, երբ որ զոհվում է առաջնագծում կամ հատուկ օպերացիայի ժամանակ, իր հարևանները երեխաներին չեն փախցնում. Երեխաներին փախցնում են Դոնեցկ, Լուգանսկ, կիսահեգնանքա, բայց իրական փաստ գիտեմ, այնտենց որ Դոնեցկ էր փախցրել իր 16 տարեկան տղային, հիմա այնտեղ պատերազմում է. Ուրեմն փախցնում են այն ժամանակ, երբ որ ուրեմն անմարդկային պայմանները, ասենք, բանակում, երբ որ մինչ ազնային հարաբերություններն են, ասենք, ստորացուցիչ, երբ որ խաղաղ պայմաններում ինվալիդանալու, վիրավորվելու և զոհվելու հավանականությունն է մեծ. Ցանկացած մարդ, ինչքան էլ ասենք, ասի մայրեմ կամ հայրեմ ու երեխուն ստորաբար փախցնի հայրենիք պաշտպանելու պարտականությունից հեռացնի, իր ուղեղի մեջ նստած է, որ հայրենիքը պաշտպանելա պետք. Եվ եթե այս պայմանները, որը որ անհրաժեշտ անել, բարեկեցիկ զինծառայություն խաղաղ պայմաններում, պատերազմական պայմաններում մաքսիմալ ապահովված կենցաղ, տակճաշ, դա շատ կարևոր է, այդ հիմարությունը, որ մենք արեցինք այն վաղ, որ քննադատում էի, ռազմական խոհարարներից պրծանք, այսպես ասած, պատերազմի ժամանակ մենակ սուղպայոք էր գալի դիրքեր, և եթե հանգարցինք տևեր կես տարի, աստված գիտի ոնց էր լինելու հոգեբանական վիճակը, արդեն նաև դրա պատճառով հոգեբանական վիճակը լավ չէր, բաղնիքներ չկային առաջնագծում, մենակ մեր գումարտակներ բաղնիքների մասին մտածել, ես ոչ թե ինձ գովում եմ, այլ ուղղակի ռազմական փորձը հաշվի առնելու խնդիր է, եթե նման հարցեր չլուծես, այդ արտահոսքը Հայաստանից տարբեր մարդկանց կլինի ոչ միայն թուրքերին սահմանի վրա մի քիչ ավելի մոտիկ տների գալու պատճառով, որովհետև դրան մարդիկ սովոր էին պապական և ավելի հին սերունդներից մնացած ժառանգություն ադա փեդը ունենալու, ասենք, անկողն ու կողքը, որ պետք եղած վաղ ագրեսիվ շանգալխին խփես, ոչ թե ասենք դրա պատճառով, որ հայրենիքը պաշտպանվելուց հնարավոր է զոհվես կամ դու կամ ասենք քո տղամարդ դարձած զավակը, այն նաև այն անմարդկային պայմանները, որ թվարկեցի անգրագետ հրամանատարությունը, վերջապես պիտի կոտրվի այն տենդենսը, որ դիմողների թիվը ավելի քիչ է ակադեմիա ռազմական, քան ասենք ակադեմիայում տեղերը, այդ պրեստիժի վրա պիտի աշխատվի, մենակ աշխատավարձով վարձկան չես վարձում, ասենք Կարֆագենը չես էլի, որ վարձկանների բանակով հռոմի դեմ ես պայքարում, պիտի մարդկանց մեջ պրեստիժի հարցնուց ես, միջայլոց ամերիկյան բանակը աշխարում ամենամեծնա, ֆրանսիական բանակը Եվրոպայում ամենամեծնա 250,000, ամերիկյանը 10 անգամ մեծ է, հենց աշխատավարձը ամենը բարձրը չի, հեչ բարձր չի ամերիկյան զինծառայողների աշխատավարձները. Բայց տեղեկատվական և պրոպագանդիստական ֆոնը այնքան լուրջ է, որ մի 150 միլիոն դոլարանոց հոլիվուդյան ֆիլմը կան այնպիսի ֆոն ստեղծվի, որ ԱՄՆ քաղաքացին պարզապես գնակարվելու։ Ոնց որ եղավ զինվոր Ջեյն ֆիլմից հետո, որ ինչքան հիշում եմ, ընդհանուր ստատիստիկայով 1700 հոգի աղջիկ ավելի շատ էր դիմել բանակ անմիջապես այդ ֆիլմի դուրս հելնելուց հետո, բնական է, բայց բացի դրանից պրեստիժն է բարձրացվում մշտապես, բաներ կան, լգոտաներ կան, ոնց կլինի հայերեն լգոտաները, արտոնություններ զինծառայությունից հետո կան, ասենք բարձրագույն հաստատություններ ընդունվել եւ այլն եւ այլն, դուք պիտի աշխատես, ես շատ անգամ ասել էի այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության սևերի եւ սպիտակների վարչապետը բարձր ռեյտինգ ուներ, որ ինքը ցանկացած ընտանիքի անդամների ծնունդների պիտի գերազանցիկ կուրսանտներ կողքը նստած ունենա, իր ընտանիքում, իր տանը, պրեստիժը բարձրացնելը դա է, ես հիմնվում էի ոչ թե ուղղակի համաշխարհային փորձի վրա, հայկական մենտալիտետի վրա, երբ որ նորմալ կարող ենք լավ տեղերով ֆիլհարմոնիկ հաճախել, երբ որ ձևական պրեզիդենտներից մեկը մի երկու հատ եկավ, սա այդ տեղերը զաբիտ էին, ասենք փողունեցող օլիգարխոտ մարդիկ գալիս էր դատարկ տեղը, բայց բանա, այսպես մի տարի առաջ այդ տեղերը առնում էին և չէին կարում մարդիկ նորմալ տեղեր զբաղեցնել,
Ну, и зовут баскетболов Сахтарван, Сахтарван мец теннисов, Сахтарван. То есть, тив мекерин, наман вела, ирхет, текус ми плащатком, хандипелу, хавана, гануцума, шат-шатерин, дартума, дракан горцогоцумерин, арух чапреля, кир, спорт. Я в размакан усомнаран, инчиче. Вот хима лавка лини, наман банча лини, вот в кара-какан вичак шат ларваца, я в кара-хакара каздес цумерина. Дегунете с массов туркелиц пити сорен, туркеле кемалистене амен депком зимбуракану цяна талисейн, мецнешана куцун, я в нерад самар да амена каре боле литанеш, воро вете фетни сам пашпану цуне. Нерад самар дедвацен амена барцель макан дек, я фие форшоринак камерикан банаки масин хосетси кертакану цян болор оскара кир холивудзан фильмере гишетси воронг. Размакан тематика и вейн. Фантастика, что там, где уж пить ира, когда с фимезаном, без фимеза. Видите, вот темала масштабы, сердце на Антонарин, Европа из Верадарца, Каснак, Спанерин, Настас номер. Мек ирца на Антонарин, мек ирца на Антонарин, отхачу ахчикунер, ирца на Антонарин. Партадир. Европа не дум, Барсагуин авартаться, сенк, сказнак лейтенант Нерин, что с нами речь сегане, сегана кицер дарцем. Эстер Мюриш Баралька, вор мень пропаганда и тесанкюниц, Бацарапес Бавар, мень дикерум, зерк сехмелов, ефто полюсун эстерсун, вор зимвора, парзапес сахмани вела кангнац, бачконов, еф сагавартов, зенков, ми тагае, оф урубишер питет храмат из дурчика, мень улич паткер, има зимвора, сели сазни в линенкели, чунэнк, зер пасмес американ зимвор, туишумес. Если зовут зимвори масине, но иногда косумет, патво, паакахмбере воронг, мишнеркая, но иногда тахмана ровусун, рижамана кавуар кавуцана ровусун. Здравинка дервумер, я останом. Здравинка дервумер. Я пор вавина козовец, ноембер иксан мекин, бертадзорум. Урема размакан штаба, это вахтан тану штаба, хешей шенки, арачи, ев падвалаин харгумер. Ир Ачуна, я помню, Беретсинг, Вагуя Ачуна, я тогда Беретсинг, Андех, Ханельцин, Хаястани Ханра Петутян Варчапета, Эмбах президента Тасна Кани Хокуцер Бахкаца, Михатанос президент Черел, Тасна Кани Окейн, президиумер, Коч, Фогирагуин Хорти, президиумный Антамнер Нейнасенг Дагага, Барнель, я вижу, Ирар Поханцело. Вагинак Закаряни Тагмана. Химка Дервелер. Ухаки пити шарнак. Драниц Барцер, ха. Байц? Байц. Мы вортане в цавалье вормень кеман теманери масин пити архасарак зрюцэнк сэнак банэри им воронг петлюсуны искызбана пити збагвер. Цавалье вон чи збагум. Ев цавалье вон мэнк сэра бацасакан еренги масин эхосун. Усанк кызбагвер. Усанк, вор наман депкернел архасарак балцарвен, ев маснагитакан каровуцунен нелен канка барцмен, вор юракан чур варорд кахаскана, вор нинка ете варорди хет капвацхан тихка, вор нинка патасханату ет марткански анки амар, вор чтэ мекенеи баролунсан. Вортев мезанум этели чай кадребас техникан авели калевор, кан ворове айл бан. Ев техникан пыркелу амар, мен каруэнк моронал, вор авели калевор, кянкер канет мекенеи. Да, советиц менацаз бана. Советиц менацаз бана, цавали ове. Зе шат шнуракан е, борзе, танка гинжамане, пеки сецик месет, мете рустадита унерин хищецне, борз, борз менал варвеста, размайрена сиракан, хасаракакан, казмакирвицан, рекавар, вова вартановнеш, меш, тагаварум, кеннаркелу, агин калевор харцер. Мерзавур аравелку миравичака бартану мен жам аржа. Исраэле дзектуме гравел Рафаха. Иране харвацал Исраэли. Америка имеяцал нангера канхел Иране харвацал. Израиль. Болор депкерум, мен кухи хайтум, мен горцен таснери, арна вазен харакит шорджаннеру. Амен бан мес сахмарат кице. Ерек Америка имеяцал нангери ишханусунера хайтнецин, те карцумен вор, Иране кан харцаткуме Исраэли дем, кароге тэгиуненал, арачика микани жаму. CBS, ВКА Кочелов, Америка имеяцал нангери, Бастраси Чан Паштунянерин, сна масин хайтнец ухих. Хоска гинувер урпатор ва маси. Цедека таснхим 00-и сахманнеру. Արևմտյան լրատվամիջոցները ենթադրում էին, որ հարձակմանը կարող է ներգրավել ավելի քան 100 անօթաչու թռչող սարք և տասնյակ հրթիռներ, որոնք ուղված կլինեն Իսրայելի ներսում գտնվող ռազմական օբյեկտներին։ Արդեն ուրբաթ երեկոյան եկավ հաջորդ անհանգստացնող հաղորդագրությունը։ Հայտարարվում էր, որ ԱՄՆ-ն նոր ուժեր է տեղափոխում մերձավոր արևելք Իսրայելի նկատմամբ Իրանի հնարավոր հարձակմանը պատրաստ լինելու համար։ Այս մասին խոսեց ԱՄՆ-ի անդամության խորհրդի խոսնակ Ջոն Քիրբին. Իսկ արդեն ըստ Bloomberg-ի ԱՄՆ-ում ակնկալում են, որ Իրանի պատասխան հարված Իսրայելի նկատմամբ տեղի կունենա 48 ժամվա ընթացքում։
այն է այս պահին, երբ որ դիտում եք այս հաղորդումը, հավանական է, որ ինչ որ բան եւ ինչ որ գործընթացներ տեղի են ունենում Իսրայելի ուղղությամբ։ Դրանից անմիջապես հետո Ֆրանսիան կոչ արեց իր քաղաքացիներին զերծ մնալ Իրան, Իսրայել եւ Լիբանան մեկնելուց։ Իդեպ նման օրինակ կոչերը հնչում են այն դեպքում, երբ մեծ տերություններում ունենում են հետախուզական բավարար տեղեկատվություն։ Իսկ ավելի վաղ գերմանական Lufthansa ավիաընկերությունը նախ 24 ժամով դադարեց ռեստորիչները դեպի Իրան, հետո առհասարակ հայտարարեց, որ թռիչները Իրանի օթային տարածքով առհասարակ դադարեցվում են։ Այդ ժամը Bloomberg-ը հայտնում էր, որ ամենանախուսափելի է համարում Իրանի եւ նրա դաշնակիցների կողմից Իսրայելի վրա հարթիռային հարձակում, այս ամբողջ պատմությունը զարգացավ այն բանից հետո, երբ Իսրայելը մեկ հարվածով ոչնչացրեց Սիրական Դամասկոսում տեղակայված իրանական հյուպատոսությունը, որում զոհվեցին իրանցի 7 բարձրաստիճան զինվորականներ, այդ թվում 2 գեներալներ։ Սրան զուգահեռ Իսրայելը պատրաստվում է վերջին հարվածով մաքրել Գազան Համաս խմբավորման ներկայացուցիչներից, որոնք ըստ Թելավիվի տեղակայված են Եգիպտոսի հետ սահմանակից Ռաֆա քաղաքում։ Սակայն Ռաֆայի ուղությամբ հարձակումը աշխարհի բազմաթիվ պետությունները, այդ թվում ՄԱԿ-ը որպես կառույց, համարում է անթույլատրելի։ Այս պահին Ռաֆայում ու շրջակայքում կուտակված են Գազայի փախստականների մի առրելի խումբ շուրջ 1 միլիոն մարդ։ Եթե իսրայելական բանակը որոշում կայացնի հարձակվել Ռաֆայի ուղությամբ, ամենայն հավանականությամբ շուրջ 1 միլիոն մարդ ուղղակի ճեղքելու է Եգիպտոսի հետ սահմանամերձ հատվածն ու լցվելու է Սինայի թերակղզի, որն իր հերթին լրջագույն խնդիրներ է առաջացնելու այդ թվում նաև հումանիտար Եգիպտոսի համար։ Այդ է գուցե պատճառը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բացահայտորեն թույլ չի տալիս Իսրայելին հարձակվել Ռաֆահի ուղությամբ, բայց միևնույն ժամանակ զորք է կուտակում այդ հատվածում եւ փորձում է պայմանավորվել ինչպես արաբական երկրների, մասնավորապես Եգիպտոսի հետ, այնպես էլ մյուսների վրա զսպելու իսրայելական կողմին ցույն հարցակումից։ Ու դժվար է հասկանալ հիմա ԱՄՆ-ն գալիս է Իսրայելին օգնության Ռաֆահը գրավելու, թե Ռաֆահի գրավումը կանխելու, Իրանի հարցակումը կասեցնելու, թե Իրանի հավանական հարվածին Իսրայելի հետ համատեղ դիմակայելու համար, որովհետև այն անխուսափելի է։ Փաստն է, որ բարդ է իրավիճակը նաև Լիբանանի հետ սահմանին, որտեղ գործում է արդեն մեկ այլ իրանական պրոքսի Հեզբոլլահը։ Երկու շաբթի իսրայելական կողմը սահմանային մի շարք հատվածներում ավիահարվածներ է հասցրել Հեզբոլլահի դիրքերին, ըստ էության հարվածելով Լիբանանի։ Եթե իրավիճակը զարգանա, կես տարի տևող այս պատերազմն իր բարձր արձագանքն է ունենալու մերձավոր արևելքի բոլոր ուղությունների վրա, այդ թվում նաև մերձակա տարածաշրջանների, այդ թվում նաև հարավային Կովկասի։ Իսկ Իրանի ուղությամբ զարգացումները դառնալու են լրջագույն խնդիր նաև մեզ համար։ Ամեն դեպքում ՀԱՄՆ-ի նախագահ Բայդենը կոչի արել Թեհրանին ոչ մի դեպքում պատասխան հարված չհասցնել Իսրայելի ուղությամբ, ի պատասխան Սիրիայում հյուպատոսությանը հասցված արդեն իսրայելական հարվածին։ ԱՄՆ-ի ղեկավարը պնդել է, որ որևէ հաջողության Իրանը դրանով չի հասնի եւ Վաշինգտոնը կանգնելու է Թել Ավիվի կողքին։ Ինչ հումանիտար կարող աղետի կարող է բախվել մեր տարածաշրջանը, ամբողջ մերձավոր արևելքը, այս մասին քննարկեմ հյուրի հետ։ Այսպես շարունակում ենք թողարկում ամենակարևոր թեմաները քննարկելով, հյուրընկալել եմ Սիրիայում ՄԱԿ զարգացման ծրագրի նախկին ղեկավար Դավիթ Հակոբյանին, անչափ շնորհակալ եմ պարոն Հակոբյան, որ ձեր թակագին ժամանակը կիսեցիք մեզ հետ։ Դեռևս ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած երրակողմ հանդիպումից հետո եւ դրա արդյունքներով մի շատ հետաքրքիր հայտարարություն եկավ Ամերիկայի Միացյալ Նահանգների Ջեյմս Օբրայանի կողմից, ասաց. Մենք շատ բաց ենք եւ քննարկում ենք մեր ծրագրերը տարածաշրջանի երկրների հետ, որպեսզի անակնկալներ չլինեն։ Մեր տեսակետն այն է, որ մենք աջակցում ենք այն ընտրությանը, որն արել է Հայաստանի ժողովուրդը, եւ կշարունակենք աջակցել այնպես, որ խաղաղություն եւ անվտանգություն ապահովվի տարածաշրջանում։ Բացի դա, ասել է, չեմ կարծում, որ պետք է հավաստիացումներ տանք Բաքվին այսօրվա հանդիպման վերաբերյալ, իսկ Բաքուն, ինչպես գիտեք, ծանր էր տարել երրակողմ հանդիպումը, մեկնաբանելով այդ հանդիպումը, իբրև Հայաստանի զինում, Հայաստանի պատրաստում պատերազմին եւ այլն եւ այլն։ Հիմա միջազգային կոնտեքստում Հայաստանին ուղված հումանիտար աջակցության այս ծավալը, տեսակը կցանկանայի քննարկենք, որովհետեւ Բրյուսելում, որտեղ մեր հեռուստալիքը եւս ներկա էր բացառիկ իրավունքով, հանդիպում եղավ ոչ միայն Բլինքենի հետ երրակողմի շրջանակներում, այլ նաեւ Սամանթա Փաուերի հետ։ Եվ հետագայում նաև նախանշվեցին այն ուղղությունները, որոնցով այդ հումանիտար աջակցությունը Հայաստանին պիտի տրամադրվի, բայց այստեղ կարևոր է լոգիստիկան, ինչպես է ապահովվելու ուղիղ ֆինանսավորմամբ, ուղիղ աջակցությամբ, արդեն նյութական, ֆիզիկական ներկայությամբ այդ
օգնության աջակցության այդ թվում է Արցախայերի համար։ Ինչպես է այս դեպքում աշխատում Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Գիտեք, մի քիչ ընդհանուր երևի պատասխանեմ, դրա համար ես ինքս դեմակում Սիրիայում, նաև Սոմալիայում, Աֆղանիստան, մի շարք երկրներում մեծ ծավալներով մասնակցել եմ թե նման կարգի գումարների հայթայթման պրոցեսին, թե իրացման, ոնտեղ խոսքը գնացել ամեն երկրը, որ երկիրը օրնաշեցի, միլիարդ եւ ավել գումարների մասին միայն Ամերիկայից, ու մյուսներն էլ ավելի շատ էին տալիս։ Հիմա այստեղ իհարկե մի քանի հարց կա։ Իրենք հստակ հայտարարում են օգնությունը, որ գալիս է Հայաստանին, գալիս է տնտեսական զարգացման համար, Հայաստանը դեպի Եվրոպա ուղղորդելու համար, դա անվտանգության հետ այս պահին կապ չունի, եւ Ադրբեջանի հետ իրենց հարաբերությունների հետ էլ նույնպես կապ չունի։ Այսինքն հստակ բաժանում են։ Ծավալների մասին կուզեի նաև ասել, ու ինձ թվում է իհարկե շատ սպասումներ կար, որ շատ մարդիկ գիտեմ քննադատում, մեկնաբանում էին, որ կարիքները միայն արցախցիների համար 1.5-2 միլիարդ դոլարի կարգի է, իսկ շատ ավելի փոքր գումարներ է, որից մի փոքր մասն է միայն արցախցիներին գալու օժանդակելու։ Բայց ամենակարևորը իհարկե այստեղ այն է, որ դա բացվում են մեծ դռներ, որի միջոցով ինձ թվում է հոսքը սկսվում է ավելի մեծ ծավալներ, մինչև հիմա ինձ թվում է տարեկան, եթե կոպիտ հաշվարկենք, Հայաստան 152 միլիոն դոլար երևի այդ կարգի օգնություն է տարեկան մտել, հիմա մոտավորապես կրկնապատկվում է ու շարունակվում է, ընդհանրապես Վրաստան շատ ավելի շատ է մտել տարիների ընթացքում, Ուկրաինան անհամատ իհարկե չենք համեմատում, լրիվ ուրիշ խնդիր է։ Այստեղ նաև մի հատ նրբություն կա, որ կա օգնություն հումանիտար կարիքների համար, կա զարգացման խնդիրների համար։ Մենք երկուսն էլ ունենք կարիքները, այսինքն հումանիտար արցախցիների 100+ հազար հոգու համար, ինչպես ասեցի, 1.5-2 միլիարդ, ու այդ գումարը անհամատ ավելի փոքր է բավարարելու գոնե մինիմալ կարիքները։ Ժամանակին խոսում ենք, որ դա ոչ միայն Ամերիկա ու Եվրոմիություն պետք է լինի, դա պետք է լինի դոնորների ավելի լայն կոալիցիա ու դոնոր կոնֆերանսեր նախատեսում կազմակերպել։ Հուսով եմ դա դեռ ստիլ դա դեռ տեղի կունենա, այսինքն երկրներ ինչպիսին Շվեյցարիան, Գերմանիան, Շվեյցարիան, Ճապոնիան, նույն Չինաստանը եւ այլն եւ այլն, Հնդկաստանը եւ այլն, ու այդ իմ նախկին բոլոր փորձերում դա բան ա եղել, ընդհանրապես Բրյուսելում կազմակերպել ենք, դա ոչ թե միայն Եվրոմիությունն է, Եվրոմիությունը հրավիրել է կազմակերպել, բայց մասնակցել են 20-25 դոնորներ, ու ամեն մեկ եթե 10-20-50 միլիոն դոլար տար, մենք կմոտենանք մեր կարիքների փաթեթին։ Այսինքն կա մի կողմից ոչ բավարարվածություն համայնքում հայկական, նաև իմ մոտ ու մարդիկ ու մեր դեզ են խոսում, մյուս կողմից մենք հասկանում ենք, որ հետաքրքիր նոր որակի սկիզբ է, ու նաև եթե կարելի ասենց ասել, ադրբեջանական եւ նաև ռուսական ռեակցիան բավականին էմոցիոնալ ու կտրուկ ռեակցիան, ինչ որ չափով ցույց է տալի, որ իրանց համար էլ դա վտանգ է, որ Հայաստանը սկսում է զարգանալ ու ժեղանալ։ Երբ խոսում ենք հումանիտար աջակցության մասին, տպավորություն է ստացվում, որ պետությունը աղետի մեջ է, դրա համար քեզ հումանիտար օգնություն են տրամադրում։ Եվ սա ցավալի արձանագրում է։ Ես չէի ցանկանա, որ Հայաստանին հումանիտար աջակցություն ցուցաբերեին որևէ ոլորտում, որտեղ փաստացի ստացվում է, որ բոլորը ընդունում են, որ դու աղետի մեջ ես։ Հիմա այդ հումանիտար աջակցություն կամ օժանդակություն կոչվածը որքանով կարելի է ընդունել հենց հումանիտարի ձևաչափի մեջ, որովհետև Արցախայերի բռնի տեղահանումը իրապես մեծ ֆինանսական բեռ կարող է լինել պետության համար։ Եվ այդ բեռը որոշակիորեն թեթևացնելով արևմտյան պետությունները իրականում հնարավորություն են տալիս այդ գումարը խնայել, եւ օրինակ այդ գումարի դիմաց գնել զենք։ Այսինքն իրենք քեզ չեն տալի գումար ուղիղ զենք գնելու համար, բայց քեզ տալիս են հնարավորություն այդ խնայած գումարով այլ նպատակային ծախսեր իրականացնել։ Արդյոք նմանօրինակ քաղաքականության հիմքում հենց սա կա։ Շատ ճիշտ եք ասում, ու իսկապես Հայաստանի վիճակը այս պահին բավականին պարադոքսալ է, կարելի այսպես ասել, ոչ տրադիցիոն, մեր տնտեսական աճը վերջի մի քանի տարվա մեջ բավականին տպավորիչ է, ու երկրները, որոնք սովորաբար տնտեսական արագ աճ են ունենում, իրենք հումանիտար ճգնաժամներ այդքան չեն ունենում, բայց մեր դեպքում այդ յուրահատկությունն է, որ պատերազմ հետո արցախցիների տեղահանում, դրա հետ զուգահեռ Հայաստանում տնտեսությունը 12 անցած տարի 8-7%-ով, այս տարի էլի աճում, անհամատ ավելի արագ, քան թե Ադրբեջանի տնտեսությունն է, այդ մի շարք ուրիշ տնտեսություններ աճում են։ Հիմա ու Հայաստանի բյուջեն կրկնապատվել է, կարծեմ, վերջի 3 տարում 7-8 միլիարդ դոլարի կարգի է։
Հիմա այդեղ 100-200 միլիոն դոլարը կամ 500 միլիոն դոլարը եղանակ ստեղծում են, թե չէ, կարելի ասել, ինչպես դուք ասացիք, ստեղծում են այն առումով, որ լրացուցիչ գումարները կգնան արդեն որպեսզի կոմպենսացվեն ընդհանուր մեր ռազմական բյուջեն մոտ 1.5 միլիարդ դոլարի կարգի է, Ադրբեջանի ռազմական բյուջեն 3 միլիարդ եւ ավելի կարգի է։ Եթե մենք կարող ենք ավելացնել ու իհարկե այդ մրցավազքին, զենք պարազինման մրցավազքին, մենք ավելի լավ կարող ենք դիմանալ, բայց դրա հետ մեկտեղ ուրիշ կարևոր, եթե իրենք մեզ օգնում են, իրենք ներդրում են, դու միայն օգնություն չի, իրենք նաև ներդրում են, Եվրոպական միությունը ասում է Հայաստանում նաև բացի գրանտներից, այսինքն անհատուց փոխգումարներ տրամադրելուց, նաև վարկեր են տրամադրում, նաև բիզնեսի մեջ ներդրումներ, նաև նոր շուկաներ գտնելու հետ կապված օգնություններ, այսինքն մենք ներդնելով մեր մեջ, մենք դառնում ենք շատ ավելի մոտիկ տնտեսապես դաշնակից, այսպես կարելի ասել, ու այդ ճանապարհը դեպի Եվրոպական միություն քայլարկալ սկսում է կառուցվել, ոնց որ դա նաև քաղաքական կարևոր ուղղություն է մեր համար, այդ ճանապարհով գնալը, իրենց հետ տնտեսապես տնտեսական կամուրջներ ստեղծել, համագործակցել, պետություն, բիզնես, հասարակական կազմակերպություններ, հետո նաև ու նաև զուգահեռ գալիս է մեր անվտանգության ոլորտը, բանակը, ռազմական ծախսերը եւ այլն։ Որքանով է սա Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմուտքի համար կարևոր, ապահովելու իր կապը այդ թվում նաև Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկասի միջոցով, գուցե Թուրքիայի և Եվրոպայի միջոցով, այդ շղթան իրապես կարող է անցնել Հայաստանում, Հայաստանով դրա համար է արևմուտքի համար կարևոր, որ Հայաստանը ավելի կայուն, ավելի զարգացող և ավելի ինքնաբավ լինի, քան կար մինչև 2000-ը։ Ես դրա մասին կարծեմ ձեր հետ էլ ենք խոսած, այստեղ էլի խոսացել ենք, որ Հայաստանը հնարավոր է դառնալ երկրորդ Իսրայել ու ռեգիոնները, որը մենք ծածկում ենք Ամերիկայի համար, թե Միջին Արևելքն է, թե Պոստսովետական Կենտրոնական Ասիան եւ այլն, այսինքն Հայաստանը, եթե քարտեզը նայում ենք, ազատության կամ դեմոկրատիայի քարտեզը, հա, այս ռեգիոնի, Իսրայելից հետո միայն Հայաստանը մինչև Չինաստան, որը ազատ համեմատական ազատ երկիր է, ու այդ առումով արժեքներով դաշնակից է Ամերիկային եւ արևմտյան եվրոպական երկրների հետ, ու այդ առումով իրենց հետ իսկ որ արժեքները համակնում են, երկարաժամկետ հարաբերությունները շատ ավելի հեշտ է կառուցել, ու ինձ թվում է դա լինելու է, ու դա կարող է լինի, այսինքն Հայաստանը որպես տրամպլին կամ որպես անցումային կետ դեպի Միջին Արևելք, դեպի Կենտրոնական Ասիա, դա կարող է, ու դա ներդնելով այս այստեղ դա կնշանակի ոչ միայն պետական կառույցներ կամ անվտանգություն, նաև բիզնեսներ, որոնք իրենց Հայաստանում շատ ավելի ապահով են զգում, քանի որ տնտեսական օրենքները ավելի կանխատեսելի են, հարաբերությունները Հայաստանում մարդկային կապիտալը շատ ավելի լավն է, այսինքն Հայաստանը որոշակի արժեք է սկսում Իրանից ներկայացնել, ու այդ արժեքի շուրջը մեր ինձ թվում է մեր դիրքավորումը այս ռեգիոնում դառնում է շատ ավելի կարևոր։ Ինձ համար դա շատ հետաքրքիր է, որ Ռուսաստանի տոնը մեր հետ խոսալու զգալիորեն դեպի լավն է փոխվել, այսինքն իրենք հասկացան, որ մեզ միայն, այսինքն առաջ ինչպես էր, ուր ունենք գնալու, միայն մեզ հետ եք ու մինչև վերջ, հիմա պարզվեց տեղեր ունենք գնալու ու տարբեր թե ռազմական զենք գնելու, բայց նաև մյուս բոլոր հարցերում, ու ես նկատեցի այս վերջերում ռուսական հայտարարությունները ավելի փափուկ է դարձել Հայաստան, այսինքն եթե առաջ միայն մեզ բան էին առաջարկում, ուժ էին ցույց տալի, հիմա նա ասում են եկեք միասին, գուցե որ վերջերս մի հատ հոդված կար հետաքրքիր, որ ասում է եկեք Հայաստանի հետ համատեղ ռազմական արդյունաբերության ձեռնարկություններ ստեղծենք, նաև իրենց կարիքների համար, բայց ռուսական բյուջեից ֆինանսավորեն Հայաստանում այդ կարգի, այսինքն ես չեմ ուզում ասել, որ դա պետք է անենք, բայց ուզում եմ ասեմ, մենք հետաքրքիր խաղացող ենք դառնում նաև ռուսների համար։ Ամփոփելով, ինչու Հայաստանը պիտի ավելի հետաքրքիր լինի կամ դառնա Իսրայել Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, եթե ինքը արդեն տարածաշրջանում ունի ՆԱՏՕ անդամ Թուրքիա, որը երկրորդ բանակն է ըստ հայտարարությունների ՆԱՏՕ-ում, ունի ՆԱՏՕ-յական ստանդարտներին հասցված ադրբեջանական բանակ, որը գրեթե նույն պետությունն է Թուրքիայի հետ, եւ թուրք-ադրբեջանական կարողությունների շնորհիվ նաեւ ելք թյուրքալեզու պետություններ Կենտրոնական Ասիայում, Հայաստանը ո՞ր առումով է դառնում հետաքրքիր այստեղ։ Իմ համար հիմնականը, որ արդեն նշեցի, արժեքների առումով, այսինքն մենք այդ բոլոր ձեր թվարկած երկրներից անհամատ ավելի ժողովրդավար ենք, Թուրքիան իհարկե վերջերս ցույց տվեց, որ լրիվ կորցրել չի կորցրել ժողովրդավարության։ Դոնալդ Թրամփը իր պաշտոնավարման օրոք մի քանի անգամ սեղմել է Կիմ Չին Ինի ձեռքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար խոշոր հաշվով նշանակություն չունի դիկտատուրա է, թե դեմոկրատիա,
կարևորը իր շահերի սպասարկումը ապահովվի։ Դա առանձին երկար քննարկում է, ուղղակի Դոնալդ Թրամփն էլ միակ ներկայացուցիչ ամերիկյան արժեքների, դա ինձ թվում աբերացիա է, ասես կարելի է գիտական տերմինով ասել, ամերիկական արժեքային համակարգում, դրա համար ինձ թվում է առաջինը դեռ Դոնալդ Թրամփը ու հուսով եմ չի լինի նախագահ, երկրորդը արժեքների հիման վրա նույն Իսրայելի հետ ինչի է, դրա համար Իսրայելում իրանք նույն ձևով կարող են իրենց բիզնեսները զարգացնել, կարող են կանխատեսելի միջավայր ունենան, կարող են նույն Թուրքիան ենթադրենք այս պայն ցույց տվեց, որ վերջի ընտրություններում, որ դեմոկրատական սկզբունքները մնում են, բայց դա այդ մեկտեղ շատ խնդիրներ կա։ Ադրբեջանի օգնությունը, նույն Ադրբեջանին ամերիկյան հարաբերությունները օգնի Միջին Ասիա, Կենտրոնական Ասիան, Ղազախստանը եւ այլն, նաեւ իրանց կարեւորությունը իմիջալոց Ադրբեջանի եւ Կենտրոնական Ասիայի, Աֆղանիստանի հետ է շատ կարեւոր։ Աֆղանիստան, որը արդեն այդքան կարեւոր չի իրանց համար, էլի։ Նենցոր հա, շահերը իրենց դերը ունեն, ես դա չեմ բացառում, բայց դրա այդ մեկտեղ արժեքները ու արժեքների հիման վրա հարաբերությունները շատ ավելի երկարաժամկետ են։ Եվ ամփոփելով ամենավերջում, որն է ամենահիմնական ուղղությունը ըստ ձեզ, որ Հայաստանը կարող է վերցնել արևմուտքի հետ աշխատանքի շրջանակներում։ Դա տեխնոլոգիան է, դա արդյունաբերությունն է, դա էներգետիկան է, որտեղ է, որ մենք առաջնային նշանակությունը կա։ Դա ենթակառուցվածքներն են, օրինակ, որտեղ ապրիլի 5-ին հարավմիացյալ գործընկերները հստակորեն ցուցադրեցին, որ իրենք պատրաստ են փոխկապակցվածությունը անգամ ապահովել հայկական ենթակառուցվածքների եւ վրացական ենթակառուցվածքների միջեւ։ Որ ուղղություններն են, որ հիմա առանցքային կարևոր են։ Իմ համար միանշանակ այսօրվա Հայաստանի տնտեսական արժեքը դա առաջին հերթի բարձր տեխնոլոգիաներն են ու բարձր տեխնոլոգիաների շուրջը, արհեստական բանականության հետ քանակը հայկական ստարտափերի ապշեցուցիչ է, շփվում եմ այդ թե բնագավառում, ու շատ հետաքրքիր նոր որակի ստարտափներ են, որոնք ամերիկյան այդ կարգի ձեռնարկությունների հետ կարող են մրցել եւ ալեն։ Ու այդ մի բան, բայց դա չի նշան, տրանսպորտային կապը իհարկե, որի մասին շատ ենք խոսում, Հնդկաստան, Իրան, Հայաստանով, Վրաստանով, Եվրոպա, դա իր հերթին, արևային էներգիան ու ալտերնատիվ էներգիան իրանց համար դա կարևոր արժեք է, ինչ-որ Հայաստան շատ ավելի շատ պետք է անի այդ բնական, որ եվրոպական արժեքներին մոտենա, ու տարբեր նույն Ադրբեջանը նավթով ողողված, ինձ թվում է այս բանը ավելի շատ է անում, քան ասեմ մենք ենք անում, ու դա առանձին խնդիր է։ Մի խոսքով, բազմաթիվ խոսում են մեր առողջապահությունը ու մեր առողջապահության արտահանումը ու առողջապահություն, որը արհեստական բանականության հետ է կապվում, կենսաբանության հետ է կապվում եւ այլ, այսինքն մոտակա 5-10 տարիներում այնքան նոր հետաքրքիր բնագավառներ է գիտությանը մեջ հայտնվում, ու Հայաստանը ինձ թվում է մի շարք բնագավառներում հետաքրքիր դիրքեր ունի, որոնք կարող ենք առաջնանել։ Անսահման շնորհակալ եմ ձեր թանկագին ժամանակը մեզ հետ գիսելու համար։ Պարոն Հակոբյան, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ կարևոր հարցեր էին քննարկում Հայաստանի Հանրապետության եւ Արևմուտք Հարաբերությունների Տրամաբանության վերաբերյալ, Սիրիայում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի նախկին ղեկավար Դավիթ Հակոբյանի հետ, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթվանի ընթացքում, տաղավարում աշխատում էր Դավիթ Գրիգորյանը, խաղաղություն եւ իմաստություն բոլորիս։